Արարատյան շաբաթվա 5-7-ի օրը վկայակոչվում է Երանելի Սրբուհի Մարիանեն, այդ օրը ևս պատարագ է մատուցվում։ Սուրբ Շողակաթ վանք է բերվում Հովանես Կարապետի և Աթանագինե եպիսկոպոսի մասունքը։ Պատմության և եկեղեցական տոնացույցի մեջ հանուն քրիստոնեության նահատակված նվիրյալներին միավորել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Հայոց աշխարհում քրիստոնեության լույսը տարածելիս նա մեծանուն սրբերի մասունքների վկայարաններ է ստեղծում, որտեղ առաջին պատարագներն են մատուցվում։ Այդ վկայարանները դառնում են նշանավոր ուխտավայրեր։ Հրիփսիմյան և Գայանյան կույսերի նահատակությունը շրջադարձային է եղել, դրանից հետո 13-ամյա բանտարկությունից ազատ է արձակվել Լուսավորիչը։ Խորվիրապի կապանքներից ազատված Սուրբ Գրիգորը վաղաշապատ է գալիս, առաջին հերթին նահատակված սրբուհիների անթաղ մարմիններն է հողին հանձնում և Հայաստանում առաջին քրիստոնեական աղոթավայրերը կառուցում նրանց նահատակության վայրերում։ Մարիանե կույսը միայնակ է զոհվել հիվանդության պատճառով, իր հոգևոր քույրերին ապաստան տված հնձաններից դուրս չէր եկել, այդտեղ հնձանք կոչվող վայրում էլ նահատակվել է։ Ավանդույթի համաձայն հենց այդ սրբագործված վայրում է երկնքից կաթել տիրոջ լույսի շողը, մատնացույց անելով լուսավորչին մայր տաճարի կառուցման վայրը։ Սրբուհու գերեզմանի մատուռի վրա հետագայում կառուցվում է Սուրբ Շողակաթ վանքը։ Տոնական սուրբ պատարագը մատուցեց վանահայր Արիսա Բեղատոնոյանը։ Հայր սուրբն իր քարոզում դրվատեց անձնական օրինակով և նվիրվածությամբ եկեղեցու կայացմանը նպաստած սրբերի անցած ուղին։ Յուրականչուր ազնվորություն Եսայու Մարգարեի պես իր կյանքի գործելով, հավատով, համբերությամբ տիրոջ անուն իր շուրթերին մտքում, սրտում պետք է քայլի և հասնի այն փառքի աթոռին, որ նախատեսված է յուրականչուր ազնվորության, հավատավոր ազնվորության համար հավիտենության մեջ։ Եվ այսօր մենք կրկին անգամ տոնակատարելով խնդրում ենք, հայցում ենք մեր սրբերի առավել ևս Հովանու Կարապետի Հովանես Մկրտչի, Աթանագինե եպիսկոպոսի, Մարիանե կույսի և Հրիփսիմյանց բոլոր նահատակների, որպեսզի Տերը իր զորակցությունը, իր խաղաղությունը, առողջությունը, համբերությունը բերի և պարգևի մեզ Հայաստան աշխարհին, հավատացյալներին և միևնույն ժամանակ ողջ մարդկությանը։ Վաղաշապատում նահատակված մի քանի տասնյակ կույսերի խմբից էր Սուրբ Նունեն։ Նա Վրաստանում է մահացել, որտեղ քրիստոնեություն է տարածել Ջավախքից մինչև Մծխետ։ Սուրբ Նունեի շիրիմը գտնվում է Բոդբե գյուղական համայնքի կանանց մենաստանում, վրաց պաշտելի ուխտավայրերից է։ Զորավոր սրբուհու վանք ուխտի են գնում թե ուղափառները, թե առաքելականները։ Ի պատիվ նրա վրաց եկեղեցին տոնախմբում է նաև Հրիփսիմյանների և Գայանյանների հիշատակությունը նույնպես։ Տեսնելով նրա շիրիմը, չեք պատկերացնի ինչպես ինքնաբերաբար ծունկի եկա և արտասվեցի։ Այնքան զգացողությունը մեծ էր, որ ինքը որպես Սուրբ Հրիփսիմեի, Գայանեի և մյուս 40-ի մի մասնիկը, որ գնացել էր վիրք քարոզելու, այդ հարազատական զգացողությունն ուրիշ էր, դա այլ ապրում էր։ Գնացի ուխտի Հրիփսիմեի վանք, Գայանեի վանք, եկա Շողակաթ, կարծեք թե մի փոքրիկ ողջույն էի բերել իրենց քույր Սուրբ Նունեից։ Համավարակի պատճառով պատարագը դրմփակ մատուցվեց սակավաթիվ հոգևոր հայրերի մասնակցությամբ, մինչդեռ Արարատյան շաբաթվա օրերը մեծ շուքով և թափորով հիշատակվող տոներ են։ Երանելի սրբուհիները նահատակության օրվանից մեր ժողովրդի մեծագույն բարեխոսներն են։ Բահյա, Բահբանյա և Օրդնյա, Հայաստան աշխարհն մեր ժողովուրդս ևս մեզ ամենեսյանս, ընդ Հովանյավ սուրբ և պատվական խաչիվդ քով ի խաղաղության փրկի ազատյա հերևելի և աներևույթ թշնամյաց, արժանավորյա գողությամբ փառավորելս հայր և զորթի և սուրբ հոգիդ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Այս օրերին Սուրբ քրիստոնեուհիների բանկեր են գալիս անգամ հեռուներից, հաղորդակցվելու նրանց անձնվիրությանը, առնչվելու տարին մեկ անգամ դուրս բերվող զորեղ մասունքներին։ Հերմինե Հակոբյան, Վրամխան Ամիրյան, եկեղեցական կյանք։